Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում ողջույն Արցախ նախագիծն է, բարև հեռուստատի տող բարեկամներ։ Բարի ու խաղաղ երեկո ենք մաղթում, տաղավարում ձեզ ողջունում են Անի Մանգասարյանն ու Հունան Թադևոսյանը։ Այսօր փետրվարի 14-ն է երեքշաբթի, փետրվարը թեև օրացույցի ամենակարճ, սակայն ամենաբովանդակալից ամիսն է, հենց փետրվարին են տեղի ունեցել մեզ համար բախտորոշ ու ճակատագրական իրադարձությունները։ Փետրվարյան իրադարձություններից սակայն կառանձնացնենք արցախյան շարժման ծնունդը, փետրվարի 20-ը, որից ծայրահեռավ արցախյան գոյապայքարը։ Ժամանակը ծնում է իր հերոսներին, հենց այդ տարիներին հազարավորները կամավորագրվեցին ու լծվեցին հայրենիքի պաշտպանության սուրբ գործին, զոհասեղանին դնելով սեփական կյանքը։ Ապրիլյան կարճատև պատերազմն էլ գոյապայքարի շարունակությունն էր, որը նորից ու կրկին վերահաստատեց, որ մեր հայրենիքի պաշտպանությունը հուսալի ձեռքերում է։ Փետրվարի 14-ը պատմության մեջ հայերիս համար նշանավորում է արցախյան ազատամարտի մասնակից մարտական խաչ առաջին աստիճանի իշխանանշանակիր ազատագրական բանակի Արցախ ճակատի հրամանատար Վլադիմիր Բալայանի ծննդով։ Մարտակերտի համար մեկ միջնակարգ դպրոցը կրում է Վլադիմիր Բալայանի անունը, եւ այդ դպրոցի ուսուցիչներից մեկն էլ հերոսի ավագ դուստրն է, ում այսօր կհյուրընկալենք մեր տաղավարում։ Իսկ հիմա առաջարկում ենք ծանոթանալ օրվա ծրագրին։ Բերդակաղակ Շուշեի ձերբերումներն ու խնդիրները Լուսինե Խաչատրյանի Շուշի էջում։ Օրլրատվական ծրագիրը կներկայացնի երկրի կարևոր իրադարձությունները։ Առողջ ապրելակերպի, տարբեր հիվանդությունների, դրանց դեմ արդի բժշկության եւ այլ կարևոր մանրամասներ Սոֆի Իվանիդիսի առողջություն ծրագրում։ Իդեպ այսօր ծանոթացեք շտապօգնության ծառայության մասին։ Ժամը 18-ի օրլրատվականից հետո մեր գործընկերուհի Նարենի Կողոսյանը տաղավարում կհյուրընկալի ճարտարապետ Մանուշ Տիտանյանին։ Մայրաքաղաքային անցուդարձը Նարենի Կողոսյանի Մայրաքաղաք էջում։ Երեխաների որդեգրման խնդիրն այսօր աշխարում համարվում է ամենակարևորներից մեկը։ Թեմային կանդրադառնա փոքրիկների մասին Մայրիկների համարեջը, որը պատրաստել է մեր գործընկերուհի Արևիկ Դանելյանը։ Իդեպ հարց մասնագետին բաժնում այսօր կաշխատի Արև Դանելյանը, իսկ թե ինչ թեմայով կլինի նրա զրույցը, մասնագետի հետ իմանանք հենց հիմա։ Բարի երեկո, Արևիկ։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ, ողջունում եմ նաև մեր հեռուստադիտողներին։ Ասեմ, որ այսօր հարց մասնագետին բաժնում իմ հյուրն է մանկական քիթ կոկորտ ականջաբան, ում հետ կխոսենք երեխաների մոտ քիթ կոկորտ ականջ համակարգի հիվանդություններից։ Հետաքրքրող հարցեր նենց այս պահից մինչև 19:00 կարող եք առաջադրել զանգահարելով 94-35-22։ Մնացեք հանրայինի հետ, իսկ մենք կհանդիպենք 19:10-ին։ 94-35-22 հեռախոսամարն այս պահից ձեր տրամադրության տակ է, զանգահարեք, ձեզ հուսող հարցերը բարձրացրեք և պատասխաններին սպասեք ժամը 19-ին լրատվական ծրագրից հետո։ Մուշմուշիկն ինչպես միշտ բարեկամներ կներկայանա փոքրիկներին սիրելի հեքիաթով ու հետաքրքիր մուլտֆիլմով։ Հանրային ումորը կավարտենք մենք հաղորդաշարով հեղինակ Լիաննա Ադամյան։ Այժմ եթերը շարունակում է Շուշի էջը, քիչ անց կվերադառնանք տաղավար և կշարունակենք մեր զրույցը հյուրի հետ։ Ողջույն բարեկամներ։ Շուշիի մասին պատմող մեր ամենատարբեր թողարկումներում բազմից ենք անդրադարձել Բերդաքաղաքի հին ավանդույթներին՝ մշակութային, կրթական, արհեստագործական, թատերական եւ այլն։ Սակայն Շուշին վերջին տարիներին առանձնացավ նաեւ այստեղ ձևավորված նոր ավանդույթներով։ Խոսքը տվյալ դեպքում սպորտի բնագավառում ձևավորված նոր ավանդույթների մասին է։ Իսկ Շուշիում վերջին տարիներին սպորտի բնագավառում ձևավորված ավանդույթներ ասելով նկատի ունեմ ոչ միայն Բերդաքաղաքի մանուկների ու պատանիների ամենօրյա ակտիվ մարզումներն ու ակտիվ մասնակցությունը տարբեր սպորտային միջոցառումների, այլև տարեստարի տարբեր սպորտային մրցումներում մարզիկների տարած հաղթանակներն ու զբաղեցրած մրցանակային տեղերը։ Դե իսկ նման հաղթանակների դարբնոցն այսօր Շուշիում մանկապատանեկան մարզադպրոցն է, դրսից անշուք, սակայն ներսից անչափ աշխույժ ու աղմկոտ մի վայր։ Մարզադպրոցը գործում է 2002 թվականից։ Մարզադպրոցը գործում էր Աբովյանի անվան դպրոցի մի հատվածում, հայդի վարարաններով, շատ անտանելի վիճակ։ 2008 թվականին հունիս ամսում Հանրապետության նախագահ այցելեց մարզադպրոց, նեղ տեղում մենք իրան ներկայացրինք մեր ցուցանիշները, ինքը տեղում հանձնարարեց, ու
2009 թվականին դեկտեմբեր ամսին մենք եկանք այս բարի նպաստ պայմաններով շենքը եւ ահագին հաջողություններ ենք հասել։ Մի պահ անգամ զարմանք է ապրում, որ ծավալներով փոքրիկ այս շինությունը կարողանում է տեղավորել այսքան մանուկների ու պատանիների։ Դպրոցի տնորենն էլ հաստատում է մեր զարմացած հարցումը. Այստեղ իրոք հաճախում են ավելի շատ երեխաներ, քան նախատեսված է։ Կանոնադրությունով 135-ը, օրինակ կարատեի մարզաձևում կանոնադրությունով 12 երեխա, բայց ներկա պահին 25 երեխա է, 50-ից ավել երեխա մենակ կարատեի խմբակ են այցելում, հիմնականում ուժային մարզաձև են երեխաները հաճախում, չենք կարողանում բանանենք, մերժել, դրա համար առաջնորդում ենք կանոնադրությամբ, բայց թույլատրում ենք մարզադպրոցի նպատակով խնդիրը կայանում նրանում ֆիզիկական կուլտուրայի և սպորտի միջոցով մարզիկների առողջության պահպանումը, հայրենիքի լիարժեք պաշտպան պատրաստումը։ Մարզադպրոցը հասել է մի շարք տեսանելի արդյունքների։ Շուշիի մանկապատանեկան մարզադպրոցի այս մարզադահլիճում թայքվանդոյի խումբն է մարզումներ անցկացնում։ Սա այն մարզաձևն է, որից Շուշին 2015 թվականին մասնակցելով հայաստանյան մրցումներին ունեցավ 4 հաղթանակ, իսկ 2016 թվականին Սոչիում անցկացված թայքվանդոյի միջազգային առաջնությունում Շուշեցի մարզիկը գրավեց 3-րդ տեղը։ Թերևս ավակ մարզիկների այս օրինակով էլ ոգեշնչված կրտսեր սերունդը ավելի մեծ պատրաստակամությամբ ու ոգևորությամբ է հաճախում սպորտային պարապմունքներին։ Նրանցից յուրաքանչյուրը համոզված է, շատ շուտով իրենց անուններն է լսելի կլինեն տարբեր միջազգային մրցումներում։ Մի տարի է, որ այստեղ պահվում են, այստեղ սովորել են, թե ինչպես են ճիշտ վարժություններ կատարում, շփական ուսումը։ Ես ընտրել եմ սպորտը, որովհետև սպորտով ես կոփում եմ մարմինը եւ ինչպես ասում են, առողջ մարմնում առողջ հոգի։ 4 ամիս է, որ գալիս եմ թեքվոնդո սպորտ։ Դեռ չեմ մասնակցել մրցումների, բայց ուզում եմ մասնակցել։ Իմ նպատակն է դառնամ աշխարհի չեմպիոն։ Ես այստեղ սովորում եմ շպագատ նստել, վարժություններ ճիշտ անել եւ պրիոմներ սովորել։ Որ շատ պարապեմ, կարողանամ հաղթել։ Երբ մեծանամ, ուզում եմ սպորտմեն դառնամ, մասնակցեմ Հայաստանի առաջնությանը եւ դառնամ աշխարհի չեմպիոն։ Ոչ պակաս մարդաշատ ու աղմկոտ էր նաև մարզադպրոցի կարատեի խումբը։ Մեր այցելության պահին պարապմունքները անց էր կացնում ավակ մարզիկը, իսկ խմբի երեխաները, մեծ ու փոքր, տղա թե աղջիկ, այնպիսի վարպետությամբ էին տիրապետում արևելյան այս մարտարվեստի հնարքներին, որ դիտողին միայն զարմանք ու ոգևորություն էր հաղորդում։ Իդեպ այս մարզաձևից նույնպես 2016 թվականին Երևանում եւ Թեհրանում կայացած միջազգային մրցումներում Շուշին ունեցավ մրցանակային տեղեր զբաղեցրած մարզուհի ու մարզիկներ։ Այս խումբը գործում է 7 տարի, հաճախում են 45 աշակերտ, ունենք մեդալակիրներ թե միջազգային մրցույթներում, թե Հայաստանում, Լեռնային Ղարաբաղում, ՓԱԿ բաց առաջնություններում։ Այս 7 տարիների ընթացքում մենք ավելի հաճախակի սկսեցինք մասնակցել մրցումներին։ Այս տարի կայացավ 4 մրցում, 2-ը Լեռնային Ղարաբաղում, 1-ը Թեհրանում, 1-ը Երևանում։ Երևանում ես եւ Անահիտ Բաբայանը գրավեցինք 3-րդ տեղը Կովկասի բաց առաջնությունում։ Սպորտի հաճախում եմ արդեն 5 տարի։ Այս սպորտում զբաղվող աղջիկներից ես քչերից եմ, որ հաճախում են այս սպորտը, եւ ես դրանցից մեկն եմ։ Կարատե սպորտը ինձ տալիս է շատ առավելություններ, որոնցից են իմ առողջությունը, ինքնավստահությունը։ Ինձ թվում է, որ մարդը եւ հատկապես աղջիկները պետք է զբաղվեն կարատեով կամ ընդհանրապես սպորտով, այն պատճառով, որ իրենք իրենց ֆիզիկական առողջության համար եւ առողջ մարմին ունենալու համար։ Հաճախել եմ շատ մրցումների, գրավել եմ շատ տեղեր, սակայն կարևոր այն չէ, որ հաճախում եմ այդ մրցումներին տեղեր զբաղեցնելու համար։ Մեզ համար մեծ հպարտություն է, որ ներկայացնում ենք Շուշին տարբեր բեմահարթակներում, ներկայացնում ենք մեր երկիրը եւ
միշտ պատվով եմ դուրս գալիս։ Իսկ համարձիկ Արեն Ավանեսյանը մասնակցել է նաև 2016 թվականի դեկտեմբերի 17-ին Թեհրանում կայացած միջազգային մրցումներին եւ ձեռնունայն չի վերադարձել։ Արդեն 5 տարի է մարզում եմ կարատեով եւ մասնակցել ենք տարբեր վայրերում մրցումների եւ հաջողություններ ենք ունեցել եւ վերջին անգամ Իրան Զամի մրցումում ես 13 տարեկան տարիքային խմբում գավել եմ 3-րդ տեղը։ Ուրախ եմ, որ կարողացել եմ մեր երկրի պատիվը բարձրացնել։ Իսկ Շուշիի մանկապատանեկան մարզադպրոցի 2-րդ հարկում ֆուտբոլի թիմներ մարզվում։ Մի քանի րոպեով նաև նրանց մարզումները ընդհատեցինք ու զրուցեցինք պատանիների հետ։ Սիրում եմ Լիոնել Մեսսին, կուզենայի, որ նման լինի իրան։ Իսկ այ Շուշիում պարապելով Զրույցի ընթացքում նկատեցի մարզադահլիճի բավականին անմխիթար վիճակը։ Դահլիճը չի ջերուցվում, ավելին պատուհաններին կան պակաս ապակիներ, որոնք երկաթե ճաղերի առկայությամբ գրեթե անհնար է փոխել։ Իսկ դահլիճն այս օգտագործում է հենց ցուրտ ու ձմեռային ամիսներին մարզվելու համար։ Առաստաղից կաթող ջրերը նկատելով տեղեկացա, որ դահլիճը նաև տանիք չունի եւ անձրևային եղանակներին երեխաները կատկթող անձրևի կաթիլների տակ են մարզվում։ Այսքանով հանդերձ նախանձել կարելի էր պատանի ֆուտբոլիստների անհոգության ու բարի տրամադրությանը։ Միջև հոկտեմբեր-նոյեմբեր ամիսը պարապում ենք ստադիոնում, իսկ հետո երբ արդեն ծուն է գալիս, անձրևները շատանում են, գալիս են այստեղ։ Պայմանները այդքան էլ վատ չեն, սովորում ենք, որպեսզի կարողանանք խաղալ։ Ոչ, չեմ ուսում հարմավելիք։ Փոքրին եւ ինչպես տեսակ տանիքը վթարային վիճակում ակաթում է։ Այո, հանդերձարանը փոքր է երեխիկ։ Արդեն որտեղ պարապում են, մի մասը նեղա փոխում, մի մասը բշկետում է փոխում։ Կամաց-կամաց համալրվում է մասնագետներով, առաջներում կար միջնակարգությամբ մարզիչները։ Հիմա արդեն բարձրագույն կրթությամբ ուղղակի օրինակ ունենք շախմատի մարզիչը, Ղարաբաղի երակի չեմպիոնը, կառավարության որոշում կա ովքեր մանը 2002 թվականից աշխատում են, իրաց թույլատրված է անընդհատ սեմինար պարապմունքներին իրանք այցելում։ Մարզադպրոցի 3-րդ հարկում դպրոցի սամբոյի խումբն էր մարզվում։ Ընդհանրապես մի քանի տարի առաջ այս դահլիճը մտնողը դժվար թե հարմարավետության որևէ նշուլ տեսներ այստեղ։ Սակայն 2015 թվականին մոսկվայաբնակ բարերար Դավիթ Հակոբյանի ներդրումների ու ջանքերի շնորհիվ վերանորոգվել է սամբոյի մարզադահլիճը։ Այն հարստացվել է անհրաժեշտ գույքով ու մարզական հագուստներով։ 2015 թվականին Շվեցի մոսկվայաբնակ Դավիթ Հակոբյանի կողմից վերանորոգվեց 50 քառակուսի մետր մարզադահլիճը փոքր սամբոյի խմբակի համար ջերուսման համակարգ ու մի շարք հաջողությունների ենք հասել այդ մարզաձևը։ Արդյունքներն ակնհայտ են։ 2015-ին եւ 2016-ին Հայաստանում ու Վրաստանում անցկացված միջազգային մրցումներում առաջին եւ երկրորդ մրցանակային տեղեր։ Իսկ 2016 թվականի դեկտեմբերին Կիպրոսում անցկացված մրցումներից սամբոյի մարզիկներ Դավիթ Հովսեփյանը եւ Կարեն Սարգսյանը Շուշի բերեցին աշխարհի սամբոյի պատանիների առաջնության երկրորդ մրցանակները։ Մասնակցել եմ աշխարհի առաջնությանը, գրավել եմ երկրորդ մրցանակային տեղը։ Մյուս տարի ավելի լավ կպարապեմ, որ բռնեմ առաջին տեղը։ Շատ մեծ զգացմունք էր ներկայացնում հայրենիքը, դորոշը բարձրացնել։ Մասնակցել եմ տարբեր առաջնություններում, վերջին մրցույթը տեղի ունեցել Կիպրոսում դերասների միջև աշխարհի առաջնությունը, որտեղ գրավեցի 2-րդ տեղը։ Ճիշտ է, հուսահատություն ունեցի, բայց կձգտեմ հաջորդ տարի հաղթել, շատ պարապել, որպեսզի հաջորդ մրցություն գրավեմ առաջին տեղը։ Ինձ համար մեծ պատիվ է ներկայացնել, որ ներկայանալ Արցախից եւ գրավել մրցանակային տեղ։
այս փոքրիկ շրջայցը անչափ ոգևորիչ էր, քանզի համոզվեցինք, որ այս փոքրիկ հնամենի քաղաքում ապրող պատանիները նաև սպորտի բնագավառում ոչ թե տարեցարի, այլև օրեցօր նորանոր ու ավելի մեծ հաջողություններ ու հաղթանակներ են արձանագրում։ Հուսամ միայն, որ այս տաղանդավոր պատանիների ու մանուկների հետ մեր հաջորդ հանդիպումը ավելի մեծ ու հարմարավետ դպրոցում տեղի կունենա։ Եթե մենք ասում ենք, որ մեր գլխավոր հարստությունը մարդն է, ուրեմն պետք է ամեն կերպ աշխատենք, որ այդ մարդը լինի առողջ։ Իսկ առողջ մարդը ընդունակ է և պայքարել, և հաղթանակել։ Շուշիում ծնված, այստեղ մեծացած և այստեղ ապրող երիտասարդ սերունդը ընտրել է սպորտը որպես հաջողության հասնելու ու առաջընթացի ևս մեկ ուղի։ Հուսով ենք, որ նրանց ընտրած ուղին կօգնի նրանց լինել ավելի կոփված ու առողջ, քանի որ նրանց շնորհիվ վաղը մեր երկրի սահմանները ևս կլինեն ամուր ու անսասան։ Եվս մեկ անգամ ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր այս պահին են միացել Արցախի հանրայինին, ողջունի տաղավարում Անի Մանգասարյանն ու Հունան Թադևոսյանն են։ Հիշեցնենք, այսօր մարտական խաչ առաջին աստիճանի իշխանշանակիր լեգենդար հրամանատար երջանկահիշատակ Վլադիմիր Բալայանի ծննդյան տարելիցն է։ Հերոսը կդառնար 59 տարեկան, երբ Ղարաբաղյան շարժման խաղացույցերին փոխարինեց զինված պայքարը, Վլադիմիրն առաջին գծում էր որպես ջոկատի հրամանատար։ Մտերիմների խոսքով հմուտ ու խելացի երիտասարդ էր, 34 տարեկան էր, կանխատեսելով հետագա իրադարձությունների վտանգավոր զարգացումները, շատ շուտ հասկացավ, որ պետք է միայն սեփական ուժերին ապավինել, ուստի սկսեց գործել, վաճառեց սեփական ավտոմեքենան, զենք գնեց և ջոկատ կազմավորեց։ Իսկ 1991 թվականի ձմռանը Շահումյանում Վլադիմիր Բալայանը հանդիպեց Լեոնիդ Ազգալդյանին, այդ ծանոթությունը ճակատագրերով կապեց միմյանց ընդմիշտ։ 1990-91 թվականների երկու հրամանատարների վստահության ու հավատի շնորհիվ ստեղծվեց ազատագրական բանակ զորամիավորումը, որը փայլուն հաղթանակներ տոնեց նման հերոսների քաջագործության ու արյան գնով։ Բարեկամներ, սիրով ներկայացնենք մեր հյուրին, հերոսի ավագ դուստր, Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անվան համար 1 դպրոցի ուսուցչուհի Նաիրուհի Բալայան։ Ողջույն Նաիրուհի, ողջույն։ Նայրուհի, Մարտակերտի համար 1 դպրոցը կրում է ձեր հայրիկի, Վլադիմիր Բալայանի անունը։ Ամեն օր ինձ զգացողությամբ եք մտնում դպրոց, երբ հատկապես անցնում եք ձեր հայրիկի քարե հուշարձանի կողքով։ Ամեն օր դպրոց մտնելիս, նայելով իմ հայրիկի հուշարձանին, որը կանգնեցված է բակում, մտովի ողջունում եմ նրան, նա միշտ իմ հոգում է, մտքում, ես հպարտանում եմ, որ դպրոցը կրում է նրա անունը, և որ նա պատկանում է այն մարդկանց դասին, ովքեր ի վերուստ նախատեսված են լինում մեծ գործերի սխրանքների համար, ովքեր մեծ փոփոխություններ են բերում և երբեմն էլ փոխում են պատմության ընթացքը։ Նայրուհի, 90-ականներին դուք երևի թե 10-12 տարեկան էիք, ինչ հիշողություններ ունեք։ Եվ ամենաշատը ով է ձեզ պատմել ձեր հոր մասին։ Երբ հայրս զոհվեց, ես 12 տարեկան էի, հետևաբար ես ինքս լավ եմ հիշում հայրիկին, ճիշտ է, նա իր կյանքի վերջին տարիներին այդքան էլ շատ ժամանակ առ ժամանակ էր լինում տանը, հաճախ չէր լինում տանը, զբաղված էր լինում իր ջոկատով, ռազմական գործողություններով։ Զոհվելուց հետո նրա սխրանքների մասին շատ-շատ են պատմում իր ռազմական գործընկերները, բայց էլ ավելի ոգևորիչ է լսել ժողովրդի փառաբանումները, և ժողովուրդը չի զլանում կրկնել, որ հայրս եղել է նրանց հույսն ու հավատը։ Եվ հետաքրքիր է, այսօր դպրոցի աշակերտները կամ ընդհանրապես աշակերտները մյուս դպրոցների ճանաչում են Վլադիմիր Բալայանի զինվորականին, գիտեն նրա կատարած քաջագործությունների մասին։ Հատկապես դուք ուսուցչուհի եք, ինչ սերունդ է նստած ձեր առաջ նստարանին։ Իհարկե, անշուշտ գիտեն, ճանաչում են, դպրոցում հաճախակի են անցկացվում արիության դասեր, կազմակերպվում են ցերեկույթներ նվիրված հայրիկիս և շատ-շատ հերոսների, և դրանք ունեն նպատակ մատաղ սերնդին ճանաչելի դարձնել ազգի նվիրյալներին և դաստիարակել նրանց այդ քաջազունների բարձր ոգով։ Իսկ ինչ սերունդ է նստած, գիտեք, մենք ապրում ենք հոգու և մտքի ազատության դարաշրջանում, այսօր աշակերտը ավելի իրազեկ է, սթափ է, նպատակասլաց է, յուրաքանչյուրն ունի իր մտածելակերպը, աշխարհընկալումը, այսօր չես կարող աշակերտին ստիպել, որ սովորի, նա ինքը պիտի հասկանա, որ կրթվածություն օգնելու է նրան ապագայում իր երազանքները իրագործելու մեջ։
Եվ դպրոցում ընդհանրապես առարկայական կրթություն տալու հետ միասին առավել կարևոր է աշակերտներին դաստիարակել բարձր ոգով, դասերակել այնպես, որ նրանք դառնան ազգային գաղափարների և արժեքների կրողը, սիրեն իրենց հայրենիքը և ժողովրդին և մշակույթը։ Գիտեք, տեսնելով այս մատաղ սերնդի ինքնավստահությունը, ուժեղ լինելը և կազմակերպված լինելը, ես հավատում եմ, որ մեր հայրենիքը ունի վառապագա։ Այո, հենց այդ հարցն ես ուզում տալ, որ դուք սպասում եք, որ նոր սերունդն իր խիզախությամբ ինչ-որտեղ կարող էր գերազանցել նախորդների։ Մենք այսօր հպարտանում ենք ոչ միայն անցյալի փառքերով, այլ նաև նոր սերնդի ցուցաբերած խիզախությամբ և մինչև մահ հայրենիքի համար պայքարելու նրանց պատրաստակամությամբ։ Զարմանալի չէ, որ նոր սերունդը ինչ-որտեղ խիզախությամբ գերազանցեց նախորդներին, ինչպես ասում են, ազգը ունի միայն լուսավոր ապագա այն դեպքում, եթե գալիք սերունդը գերազանցում են նախորդին, և այլ կերպ չէր կարող լինել։ Նոր սերունդը դաստիարակվել և դաստիարակվում է նախորդների սխրանքներով, հմտությամբ, փառքով, նախորդների շնորհիվ է, որ նոր սերունդը վայելում է անկախության պտուղները, և կարծում եմ, որ երիտասարդ սերունդը մինչև վերջ էլ տեր կկանգնի նախորդների ձեռքբերումներին, ինչու չէ նաև նրանց անմիջական աջակցությամբ, իսկ նրանք, ովքեր երկնքում են, նրանց հետ չեն, երկնքից են զորավիկ լինում նրանց և միասին հսկում են հայ ազգի անդորը։ Տիկին Նայրուի, դուք ապրում եք Մարտակերտում, աշխատում եք, ստեղծագործում եք Մարտակերտում, գուցե հարցս մի քիչ սենտիմենտալ հնչի, առաջին հայացքից սիրում եք Մարտակերտը։ Անշուշտ սիրում եմ, իհարկե սիրում եմ, շատ եմ սիրում, սիրում եմ և ցավում իմ քաղաքի համար, որ ժամանակ առ ժամանակ նա գիշատիշ թշնամում, մեծ ախորժակի զոհն է դառնում, կորցնում է իր զավակներին։ Ես ուզում եմ Մարտակերտը տեսնել ծաղկում, բարգավաճ, լեփ-լեցուն զվարճանքներով, որտեղ մեր մանուկները կարող են անհոգ մանկություն ապրել։ Եվ հավատում եմ, հուսով եմ, որ կգա այն օրը, երբ թշնամին կհասկանա, որ Մարտակերտին տիրանալու այդ իր ցանկությունների մասին նա միայն կարող է խոսել առասպելներ հյուսելիս, կմոռանա Մարտակերտը։ Այ, բոլորը շատ են խոսում հայրենասիրությունից, հաճախ թվում է, որ չկա այնպիսի մարդ, ով չի սիրում իր երկիրը, հայրենիքը։ Հատկապես երբ կատարված գործերը մեկ-մեկ այլ բան են համոզում, ձեր կարծիքով Արցախն ունի հայրենասեր մարդկանց պահանջարկ։ Գիտեք, ինձ համար իսկական հայրենասերը նա է, ով հոգևոր, մտավոր և հոգևորապես, մտավոր և ֆիզիկապես ուժեղ է, այս երեքի միասնությունը շատ կարևոր է, իսկ մենք ժողովուրդս պետք է հավատանք իրական հայրենասերներին և փառաբանենք նրանց իրենց իսկ կենդանության օրոք։ Ինչքան շատ լինեն իրական հայրենասերները, այնքան բարձր կլինի ազգի հոգևոր, մտավոր և ֆիզիկական պոտենցիալը, և մենք կունենանք ավելի մրցունակ և արժանապատիվ հայրենիք։ Իսկ մտածել եք ընդհանրապես, ինչ է հայրենասիրությունը, այդ ձեր կարծիքը, ձեր մոտեցումը։ Իհարկե, հայրենասիրությունը հենց սեփական հողին կապված լինելն է, սերն է դեպի ազգային մշակույթը, դեպի մեր սեփական լեզուն, և նաև հայրենասիրությունը հայրենիքի համար զոհված հերոսների հիշատակը անմար պահելն է, դայլ է հայրենասիրությունը։ Շնորհակալություն, և այսօր ձեր հայրը կդառնար 59 տարեկան, այսօր ձեր հոր ծննդյան տարեդարձն է, եթե ձեր հայրը ձեր կողքին լիներ, ինչ կմաղթեիք նրան, ինչ կցանկանայիք ասել։ Երանի իրոք իմ հայրը մեր կողքին լիներ, իսկ եթե մեր կողքին լիներ, ես անպայման նրան կշնորհավոր էի նրա ծննդյան օրվա արդիվ, ամուր կգրկեի և կխնդրեի նրան, որ այլևս մեզ և իր զինվորներին չլքի։
Շնորհակալություն Փարքո պատիվ եւ ձեր հորը եւ բոլոր նրանց ովքեր իրենց սեփական մարմնով են փակել մեր ճշնամու ճանապարհը։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ մեր հյուրը Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անվան համար 1 միջնակարգ դպրոցի օտար լեզվի ուսուցչուհի Վլադիմիր Բալայանի դուստր Նայրուհի Բալայանն է։ Եմենք շարունակենք եթերը։ Շարունակելով հիշեցնեմ, որ 1994 թվականի այսօրը, փետրվարի 14-ին, Քարվաճառում վիրավոր զինակցին օգնություն ցույց տալու ժամանակ զոհվեց Արցախի հերոս Ոսկե արծիվ իշխանիշանի ասպետ Պետրոս Ղևոնդյանը, պետոն։ Հերոսի ընկերը Արմեն Մարտիրոսյանը, ով փրկվեց պետոյի շնորհիվ, ունի որդի Պետրոս անունով։ Նա այն հայորդիներից էր, ով իր մեջ կրել է ռազմագետի և մտավորականի որակները։ Մեր պապերը մեզ պատերազմ կտակեցին, մենք մեր հետնորդներին խաղաղություն պիտի կտակենք, ասում էր Պրոշյանցի պետոն։ Եվ հենց պետոյի, Վլադիմիր Բալայանի, Լեոնիդ Ազգալդյանի և հազարավոր հայորդիների շնորհիվ է, որ այսօր ամուր կանգնած ենք մայր հողին ու պայծառ արևի տակ, փառք ու պատիվ մեր բոլոր հերոսներին, մեր խոնարհումը յուրաքանչյուրին։ Բարեկամներ, այժմ եթերը շարունակում է առողջություն էջը, և մենք շնորհակալություն հայտնելով մեր գործընկեր Օրխիդեային, ձեզ մաղթում ենք ամենալավն ու բարին։ Շնորհակալություն նաև մեր հյուրին, եւս մեկ անգամ շնորհակալություն ձեզ, Տիկին Նայրուհի, մեր հրավերը չմերժելու համար, եւ այսօր ձեզ համար շատ կարևոր օր է, եւ նաեւ եկել եք այստեղ հյուրընկալվել եւ սպառիչ պատասխանել եք մեր բոլոր հարցերին։ Շնորհակալություն եւ ամենայն բարի կենք մաղթում ձեզ եւ մեր բոլոր հեռուստադիտողներին։ Կհանդիպենք 5-7-ի, տաղավարում ձեզ համար աշխատում էին Անի Մանգասարյանը եւ ես Ունան Թադևոսյանը։ Ես շնորհակալ եմ ձեր տաղավար հրավիրելու համար։ Շնորհակալություն։ Առայժմ։ Штаб օգնություն ուլսում է։ Կտրում ինի կանչունացի։ Հասցնասիկ։ Գյուղ Չաուս 44։ Չաուս։ Հիվանդին անուն հասցնի։ Ռայա Թավադի։ Քանի տարեկան Ռայան հասց իրան։ 75 տարեկան։ 75։ Հիվանդը ինչանա բողոքում։ Սրտի շուկանում ծավերից է բողոքում։ Կանչ ունտունացա, էսա բրիգադան կյամա։ Կը դիմավորիկ։ Դա այո եղավ, եկա։ Շտապօգնության կայանի հնարավորությունը այդքան էլ քիչ չեն, մենք փաստորեն ապահովված ենք մեքենաներով, 10 մեքենա ունենք, որի 4-ը 16 թվականի ընթացքում ենք ստացել ապրիլյան իրադարձություններից հետո, 3 ՈՒԱԶ Մագնիշի ու 1 Մերսեդես Մագնիշի մեքենաներ, մեր Աստված պահապան նրանց բարերարների օգնությամբ։ Մնացած առումով էլ շտապօգնությունը, որ ասենք, 100%-ով ապահով է, միշտ էլ կյանքը առաջ է ընթանում, փոփոխություններ պետք է լինեն, կարենք, ասենք, էլեկտրասրտագրության մեր ապարատները, ավելի ժամանակակիցները ձեռք բերենք, բայց մենք մինիմումով ապահովված ենք եւ հիվանդին տեղում ցանկացած օգնություն կարող ենք ցուցաբերել։ Դեղորայքի առումով էլ խնդիր չունենք, ապահով ենք, և այս ամենը պետության կողմից է ապահովում, այս պետպատվերը այնքան է դրված, որ մենք կարողանում ենք լարիվությամբ բուժօգնությունը կազմակերպել։ Առաջի օգնության համար նախատեսված բոլոր միջոցառումները կատարվում է, որովհետև հագեցված ենք բոլոր ապարատներով է, դեղորայքով էլ։ Որևից է խնդիր չկա, դա թե կուս մենք մեկնենք հեռու ռայոններ լինի, որտեղ ուզումա լինի, մենք կարող ենք առաջի բուժօգնությունը նորմալ ցուցաբերել և նորմալ, եթե պետք է, տեղափոխենք հիվանդանոց, որևից է առանց այլ խնդիրներ ունենալու, քանի որ մենք ամեն ինչ ունենք, ավտոն հագեցված է բոլոր ապարատներով և դեղորայքով։ Սա էլեկտրասրտագրի ապարատն է, որը կիրառում ենք ստուգելու համար, դա դեֆիբրիլյատորն է, դեպքեր են լինում, երբ որ
սրտի կանգ ֆիբրիլյացիա տալիս, դե ֆիբրիլյատրի ապարատն է, սա մեր վնասքաբանական պայուսակն է, որտեղ կան բոլոր առաջի շինաներն են, այստեղ բոլոր շինաներն են տարբեր կոտրվածքների համար նախատեսված, նա դեղորայքն է, որ հագեցված է բոլոր տեսակի դեղորայքով, և սա ընդհանուր պահուստի դեղորայքներն են, որպես առաջի բուժ օգնության համար նախատեսված բոլոր միջոցառումները կատարվում են։ Կանչերը հիմնական լինում են թե սիրտանոթային համակարգի հետ կապված, թե վնասվածքներն են հիմա ավելի շատացել։ Հիմնականում կան և խրոնիկ հիվանդություններով տարապող հիվաններ, տարբեր հիվանդություններով մարդիկ կանչերը հագեցած են։ Տարվա կտրվածքով 16 թվականի մոտավորապես 13,000 կանչ են կատարել, գյուղական բնակավայրերից 120-ից ավել կանչ ենք հիվանդներ ենք տեղափոխել ծանրային մոբիլներով, ինչպես նաև այլ քաղաքային 70-ի սահմաններում հիվանդ ենք տեղափոխել Հայաստանի Հանրապետություն բուժ օգնություն ստանալու նպատակով։ Մենք սպասարկում ենք Ասկերանի շրջանի մի շարք գյուղեր, որոնք շրջկենտրոնից ավելի հեռու են տեղակայված, քան քաղաքից, բայց բացի դրանից շրջանային բուժմիավորումներից անհրաժեշտության դեպքում շրջանային բուժմիավորման տնօրենների կողմից կանչեր են ձևակերպում և ծանր հիվանդները, որոնք տեղում բուժ օգնություն չեն կարող ապահովել, տեղափոխում ենք հանրապետական բժշկական կենտրոն։ Մինչ իմ այստեղ գալը ես ճիշտ ասած այդքան շատ չգիտեի, որ հետաքրքիր գործ է, ու դուք ես շատ լավ ես ազգում, որ տեղում քո աչքի դիմաց մի քանի րոպեից հիվանդը իրեն լավ ազգում, դու զգում ես, որ քո արածը իրականում արդյունք տվեց։ Ես գտնում եմ, որ երիտասարդները, հատկապես երիտասարդները, պետք է որ շահագրգիռ լինեն առաջին հերթին բժշկական փորձ լավ ձեռք բերելու համար, երկրորդն են մեր մոտ աշխատավարձները բավարար են։ 100%-անոց ապահովվածություն բժիշկներով չունենք, այսինքն ունենք, գործում են բժիշկները, բայց եթե ունենանք առավել լավ պատրաստված մասնագետներ, մենք կարող ենք ասենք այսօրվա թոշակառուներին փոխարինել, կամ եթե ունենանք բժիշկներ, որ իրենք աշխատեն միայն շտապ օգնությունում, մենք արդեն կարող ենք համատեղողներ չունենալ, որովհետև համատեղողների հետ ասենք իրենք աշխատում են գիշերային ժամերին համատեղելով մյուս աշխատատեղի աշխատանքից, եթե ունենանք իհարկե պատրաստված շտապ օգնության բժիշկներ, միայն շտապ օգնությունում սա ավելի ցանկալի կլիներ իհարկե։ Այսօր պահի դրությամբ ունենք բժիշկներ հրավիրված Երևանից, պետությունը առավելություն է տալիս աշխատավարձի առումով, հավելավճար են ստանում, պայմանագրերը մի տարվա կտրվածքով կապված են, 4 բժիշկ ունենք հրավիրված, բայց նենց է, որ այս բժիշկներից շատերը, եթե նպատակադրված են, որ կմնան, որտեղ իրենց շատ դուր է գալիս։ Յուրաքանչյուր մարդը, որ շտապ օգնություն է կանչում, իրենց համար դա 5 րոպեն, 10 րոպեն կարող է թվալ 10-20 րոպե, բայց օրենքով այսպես է, կանչը գրանցվում է նույն վարկյանին մինչև 4 րոպե, 4 րոպեների ընթացքում մենք միանգամից մեկնում ենք, մեկնումը լինում է, ուշացումներ չի լինում, ուղակի նորից եմ ասում, ծանր, հիվանդի ծանր վիճակից ելնելով, թեկուս հարազատները բան, լինում են հաճախակի, որ բողոք են ներկայացնում, որ զանգել ենք, բայց ինչքան ժամանակ է չկա, բայց ամբողջը և ձայնագրվում է, և նավիգացիայով լրիվ տեսագրվում է, երբ ենք, որ րոպեին մենք շարժվել ենք, ամեն ինչը դա ձայնագրվում է, խնդրեմ, կարող են գալ տեղում ճշտել, որ երբեք ուշացումներ չի լինում։ Զանգերը բոլորը ձայնագրվում է, որպեսզի մենք ունենանք ապացույցներ, և եթե հարկավոր է, մենք միացնում ենք և լսում ենք։ Մեր ժողովուրդը շնորհակալ է, ես տենց եմ գտնում, ու իրենց հնարավորության սահմանում փորձում են լինել շնորհակալ, բայց եթե շտապ օգնություն են դիմում, ուրեմն իրենք շատ վատ վիճակում են, ու իրանք
սպասում են, որ շատ ավելի արագ լինի։ Ամեն մի վարկյան իրենց համար իհարկե մեծ նշանակություն ունի։ Դրա համար ռոպեները նրանց ժամեր են թվում եւ երբեմն լինում են իհարկե ընթարումներ, չէ, այդքան շատ մեծ ընթարումներ չեն, բայց խոսակցություններ լինում են։ Ու եթե մենք բոլորս եւ մենք աշխատողները շտապօգնության եւ մեր ժողովուրդը մեկս մյուսի նկատմամբ փորձենք լինել մի քիչ ավելի հանդուրժող ու ներողամիտ, ինձ թվում է բոլորս էլ դրանից կշահենք, թե ժողովուրդը եւ թե մենք։ Այ հենց նորեկանք մենք կանչից, ես ուղղակի մեկ է խնդրում եմ մեր քաղաքի բոլոր վարորդներին, որ զիջող գտնվեն, թե վարորդները, թե անձորդները, եթե տեսնում են շտապօգնության մեքենան անցնում է, ազդանշանը տալիս է, խնդրում եմ զիջեն, որովհետև ամեն մի ռոպե նշանակություն ունի հիվանդի թե առողջության, թե կյանքի համար, այդքան բան եմ խնդրում, զիջեն։ Լինում են, որ գիշերները տարբեր հասցեներ լինում են, որտեղ լուսավորությունը թույլ է լինում, գոնե բոլոր բնակիչները իրենց տան վրա, թեկուզ կավիճով կամ որևիցե ներկով ներկեն իրենց տան համարը, որովհետև կանչ ընդունվում է, մենք գնում ենք, բայց համար չկա գրված։ Եվ դա էլ է, ժամանակի համար, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ժամանակի այդ սղությունը պահպանելու համար, դա իմ խնդրում մեր ժողովրդին, այդքան բան։ Գործը միայն բժիշկը չի ու միայն բուժքույրը չի։ Բժիշկը պետք է կարողանա ճիշտ կողմնորոշվել, ճիշտ նշանակում անել։ Այդ ճիշտ նշանակումը պետք է ճիշտ կատարել։ Ու բացի դրանից վարորդն էլ, մերը որը ոչ թե որպես վարորդ, այլ վարորդ սանիտար, իր օգնությունը պետք է ցուցաբերի։ Ու ամեն ինչում սկսած մեքենան շտապօգնությունից դուրս գալու պահից մինչև հիվանդը կամ հիվանդանոց հասնելը կամ տեղում օգնությունը վերջացնելու դուրս գալը, մարդիկ հայացքները գամված են ու մի հայացք չէ, ու ամեն մեկը իր չափով է գնահատական տալիս։ Դե աշխատում ենք, բայց որ ասենք 100%-անոց ու առանց բաց թողումների, չէ, տենց չի, բայց հույս ունեմ, որ ժողովուրդը նկատում է, որ մի բան փոխվել է, որ ավելի ուշադիր են, դե ինչ ասեմ, գնահատական էլ ժողովուրդը պիտի տամ։